Բարի լույս ու բարի առավոտ Կոտայք TV-ի ուղիղ եթերում, կրկին ու կրկին իր աշխատանքը սկսում է բարի լույս ծրագիրը, ես Երվան Մարեյանն եմ, սիրով ողջունում եմ ձեզ և իհարկե կրկին անգամ ասում եմ բարի առավոտ, թող լինի հրաշագեղ առավոտներից մեկը և դուք լինեք ամենակարևորը ժպտերես։ Այսօր 12-ն է հուլիսի 2024 թվական, օրը ուրբաթ։ Այսօր քո առողջությունը էջում մենք կխոսենք արմավի օգտակարության մասին։ Խոսենք, տեսնենք, թե ինչով է օգտակար արմավը, որ պարտադիր յուրաքանչյուր անգամ բոլորը խոսում են հենց այս բտղի մասին և ասում, որ օրը պետք է պարտադիր երկու անգամ անպայման երկու հատ պետք է օգտագործել։ Եկեք բացահայտենք միասին արմավը։ Արմավը բնության շռայլության եւս մեկ ապացույցն է, որ նոշտված է ոչ միայն կարամելային քաղցր ու հագեցած համով, այլև այնպիսի բաղադրությամբ, որի շնորհիվ կարող է սննդանթերի լավ աղբյուր լինել օրգանիզմի համար։ Ինչպես եւ ընդեղենու սերմերը, արմավը քաղցը հագեցնելու հարմար եւ առողջ տարբերակ է սնունդ ընդունելու միջակայքերում։ Արմավը կամ ինչպես մենք ասում ենք խորման հարուստ է մանրաթելերով, ինչը կարևոր է մարսողության կարգավորման համար։ Բացի այդ, արմավի պարունակության մեջ առկա բնական շաքարը հիանալի տարբերակ է առօրյայում շաքարի օգտագործման փոխարինելու համար։ Հագեցնող սննդարարինելուց բացի արմավը բուժիչ հատկություններ ունի եւ նպաստում է որոշ հիվանդությունների բուժմանը, ինչպես օրինակ սակավարունության, բարձր խոլեստերինի եւ անգամ քաղցկեղի դեպքում։ Երկաթի հարուստ պարունակությունը նպաստում է սակավարունության բուժմանը։ 100 գրամ արմավը պարունակում է 0.90 գրամ երկաթ, որը հավասար է երկաթի օրական անհրաժեշտ չափաբաժնի 11%-ին։ Արմավը պարունակում է կալցիում, որն անհրաժեշտ է փորլուծության բուժման համար։ Արմավի կանոնավոր օգտագործումը նպաստում է աղիներում լավ բակտերիաների առաջացմանը։ Արմավը կարգավորում է մարսողությունը, նպաստելով օրգանիզմում թունավոր նյութերի վերացմանը։ Արմավը հագեցվածության զգացողություն է ապահովում և սննդարար նյութերի շնորհիվ նպաստում քաշի նվազմանը։ 1 կիլոգրամ արմավը պարունակում է 3000 կալորիա։ Արմավը բարենպաստ ազդեցություն է ունենում նաև սրտի վրա կանոնավոր օգտագործման դեպքում։ Արմավը որքան էլ որ օգտակար է, կարող է նաև որոշակի կողմնակի ազդեցություններ ունենալ, օրինակ, ունենալով բարձր կալորիականություն, կարող է նպաստել քաշի ավելացմանը, եթե չօգտագործվի չափավոր քանակությամբ։ Նույնը վերաբերում է արյան մեջ շաքարի մակարդակի բարձրացմանը, թեև արմավն ունի ցածր գլիկեմիկ ինդեքս, բայց չարաշահման դեպքում կբարձրացնի արյան մեջ շաքարի մակարդակը։ Երիկամային խնդիրներ ունեցող մարդկանց նույնպես խորհուրդ է տրվում արմավ քիչ օգտագործել կալիումի քանակի անցանկալի տատանումներ չառաջացնելու համար։ Չորացած արմավը կարող է սուլֆիտներ պարունակել, որոնք որոշ մարդկանց շրջանում կարող են ալերգիա առաջացնել, որի ախտանշաններին են փորացավը, փորափքանքը, փորլուծությունը, մաշկի ցանը։ Սուլֆիդները կարող են ուժեղացնել ասթմայով տարողող մարդկանց ախտանշանները։ Ահա այսպիսին էր արմավը, անպայման պետք է օգտագործել, սակայն ովքեր ունեն նշված խնդիրները, թող չօգտագործեն և զերծ մնան տարատեսակ ու այլ հիվանդություններից ու բարդություններից։ Եղեք առողջ և առողջ դիմավորենք յուրաքանչյուր բարի լույս ու բարի առավոտ։ Այս պահին առաջարկում եմ վայելել ու բարձրացնել տրամադրություն լավ երաժշտության, որից հետո վերադառնանք ու դիմավորենք մեր այսօրվա հյուրին։ Բարձրացրեց տրամադրությունը և բարձր տրամադրությամբ մենք շարունակում ենք մեր աշխատանքը բարի լույսի տաղավարից եւս մեկ անգամ ասում ենք բարի լույս ու բարի առավոտ, ովքեր հենց նոր են միացել Կոտայք TV-ին և դիտում են բարի լույս ծրագիրը։ Եվ այսպես ներկայացնեմ մեր այսօրվա հյուրերին։ Մեր հյուրերն են Հայասա ազգային ժառանգության մշակութապահպան միության Հայասա ազգային մշակույթի պահպանման համահայկական մրցույթ փառատոնի առաջին Հայասա տիտղոսակիր Սյուզանա Խաչատրյանը, բարի լույս ձեզ, և երկրորդ Հայասա տիտղոսակիր Տաթևիկ Ենգիբարյանը, բարի լույս ձեզ։ Շնորհակալ ենք մեր տաղավարում լինելու համար, դե Հայաստան արդենից դարձել է կարծես թե մեզ և ընկեր և գործընկեր, և իհարկե մենք Հայաստանից ևս ունենք մրցանակներ Կոտայք TV-ին և իդեմս մեր տնօրեն Տիկինս Դավիթյանը, ինչպես նաև ես որպես հեռուստահաղորդավար մշակույթի պահպանման գործում ունեցած ավանդի համար շնորհակալ ենք Հայաստան ազգային ժառանգության մշակութապահպան միությանը։ Եկեք խոսենք նաև ինչպես ընտրվեցիք դուք, ինչպես որոշեցիք նախ մասնակցել այս մրցույթին, թերևս սկսենք Սյուզաննայից։ Սիրով։ Մրցույթ փառատոնի մասնակցության հայտը դեռ տեսել եմ համացանցից և կարդալով մրցույթ փառատոնի վերաբերող բնութագիրը, արդեն իսկ առաջացավ
Ցանկություն մասնակցել մի նախագծի, որը իր տեսակով վերաբերում էր մեր ազգային արժեքներին, մեր հայ արվեստին եւ մշակույթին։ Եվ այդպես հայտարարությունը ուղարկեցի մասնագետին, երկար քննարկումներից հետո ի վերջո հասկացանք, որ պետք է իրոք մասնակցեմ, որովհետև չներկայացնել իմ ազգայինը արդեն դա չի լինի, որովհետև ես արդեն մեկնում եմ շատ երկրներ եւ ներկայացնում եմ Հայաստանը, բայց երբ որ դու արդեն քո երկրում ես եւ պարտավոր ես մասնակցել մի նախագծի, որը որ վերաբերում է քո հայ արվեստին, որը վերաբերում է քո ինքնությանը, դու կարծում եմ պարտավոր ես այդ ամենը անել։ Եվ երկար քննարկումներից հետո, երբ արդեն վերջնական հաստատվեց իմ մասնակցության հարցը, արդեն հայտագրման շրջանն էր, երբ կարդում ես հայտագրման թերթիկում նշված է պարտադիր կատարվող ծրագրում Կոմիտասից որևէ ստեղծագործություն եւ հայ անվանի կոմպոզիտորից որևէ ստեղծագործություն, դա արդեն իսկ շատ բան է ասում, որովհետեւ Կոմիտաս եւ հայ անվանի կոմպոզիտորից ստեղծագործություն ներկայացնելը ինքնին շատ բարդ է եւ շատ ասելիք ունի։ Եվ այդպես երկար քննարկումներից հետո ընտրեցինք Կոմիտասից Հովարեկ Սարեջան ստեղծագործությունը, իսկ հայ անվանի կոմպոզիտորներից ընտրել էինք կոմպոզիտոր, վոկալիստ, դաշնակահար, ինչպես նաև միջազգային եւ հանրապետական մրցույթ փառատոնների եւ ժյուրիի անդամ եւ պատվավոր ժյուրիի նախագահ Կարլ Մանուկյանի «Հավերժող Հայաստան» ստեղծագործությունը, բայց լրիվ անտեղյակ, որ նա ընդգրկված է եղել ժյուրիի կազմում եւ այն ղեկավարելու է, եւ ինձ համար բացահայտում էր եւ բարձրանում եմ բեմահարթակ ու տեսնում եմ, որ նա նստած է եւ արդեն ինձ համար մեծ պատիվ է իր առաջ երկել իր գրած ստեղծագործությունը, եւ այդ մեծ սպասումով ես արդեն գնում եմ լսումների փուլին, երգում եմ Կոմիտասի ստեղծագործությունը եւ արդեն տեսնում եմ, որ ժյուրիի անդամները մեծ ոգևորությամբ, մեծ հաճույքով ինձ լսում են, եւ երբ այնտեղ արդեն ասում եմ, որ երկրորդ ստեղծագործությունը պետք է ներկայացնեմ, ինձ հարց են տալիս ժյուրիի անդամները, եւ ո՞րն է այդ ստեղծագործությունը, ես նայում եմ պարոն Կարլ Մանուկյանին եւ ասում եմ, որ ես պատիվ եմ ունեցել ձեր ստեղծագործությունը երգել ձերիս առաջ, եւ այդ պահին, երբ արդեն իմ նվագակցողը սկսում է դաշնամուրով ինձ նվագակցել եւ ես պետք է սկսեմ, հանկարծ ժյուրիի անդամներն ասում են՝ «Մեկ րոպե խնդրում եմ դադարեք», որովհետեւ ու ես այդ պահին տեսնում եմ, որ Կարլ Մանուկյանը բարձրանում է բեմահարթակ եւ նա անձամբ է ուզում ինձ նվագակցել, որպեսզի մենք միասին երգենք։ Եվ այդ պահին, երբ որ նա արդեն սկսում է նվագակցել եւ մենք երգում ենք, այդ ստեղծագործությունը այնքան հզոր եւ գեղեցիկ կերպով եմ ես ներկայացնում, ինչը խոստովանեմ, որ փորձերի ընթացքում չի եղել։ Եվ այդ յուրաքանչյուր պահ, յուրաքանչյուր ելևէջի ես այդ պահին սկսեցի զգալ յուրովի, եւ երբ արդեն վերջացավ իմ երկու համարները, ես պարզապես շնորհակալություն հայտնեցի իրեն, որովհետեւ ինձ համար անկեղծ մեծ պատիվ էր իր առաջ երգել իրիս նվագակցությամբ այդ ստեղծագործությունը շատ վեհ կերպով։ Երբ արդեն վերջացրեցի, ուղղակի շնորհակալություն հայտնեցի եւ հեռացա։ Ու արդեն գալա համերգ մրցանակաբաշխության ժամանակ, երբ արդեն բոլորը ստացել են իրենց արժանին, երրորդ, երկրորդ, առաջին կարգի մրցանակակիրներն ու արդեն գլխավոր մրցանակակիրները, ես կանգնել եմ ետնաբեմում ու հանկարծ նայեմ, թե բոլորը արդեն բարձրացել են, բայց ես դեռ ոչինչ չեմ ստացել։ Ու ես այդ մտքերով խառը երևի ինչ-որ բան այնպես չեմ արել, կամ լավ չեմ երգել, լավ չեմ ներկայացել, անգամ երրորդ տեղ չեմ զբաղեցրել։ Ու այդ պահին ես խառը մտքերով ու հանկարծ լսում եմ, որ բեմահարթակից հրավիրում են ինձ, ու ես լսում եմ, որ Սյուզաննա Խաչատրյանն արժանացել է Հայասա բարձրագույն տիտղոսին, ու այդ պահին հուզմունքը, խառնվածությունը, այդ ամենը, այսպես չգիտեմ ինչ, չեմ կարող բացատրել այդ էմոցիաներս, ուրախություն, հուզմունք, լրիվ խառնվածություն։ Այո, բոլորը խառնվում են իրար, ու երբ որ այդ պահին ես թագադրվում եմ եւ տալիս եմ իմ երթումը, որ ես պարտավոր եմ եւ մեծ նվիրումով պետք է ծառայեմ իմ հայ արվեստի եւ մշակույթին, դա արդեն իսկ շատ բան է ասում, եւ ես հենց այդ պահին հասկացա, որ դեռ այն ինչ որ արել էի մինչեւ այդ, դեռ շատ քիչ էր, եւ ես մեծ նվիրումով ու մեծ եռանդով սկսեցի աշխատել, եւ մինչ օրս յուրաքանչյուր նախագծերում, յուրաքանչյուր պրոյեկտներում դրանք մեզ տալիս են մեծ փորձառություն, աշխատելով պրոֆեսիոնալ ժյուրիի անդամների հետ, տեսնելով նրանց աշխատանքը, ընկալելով նրանց խորհուրդները, դրանք շատ կարեւոր են յուրաքանչյուր մարդու եւ արտիստի կյանքում։ Ինչը որ խորհուրդ եմ տալիս բոլոր մարդկանց, եթե ունեն տաղանդ եւ պետք է այն ցույց տան, պարտավոր են ցույց տալ, որովհետեւ այդ ժյուրիի անդամները, մասնակիցները եւ բոլորը իրենց կյանքում շատ մեծ դեր ունեն։ Եւ այսպես մեծ եռանդով, մեծ ուրախությամբ ես դարձա Հայասա տիտղոսակիր։ Այ նշում ես, որ հուզմունք, հիացմունք, ժպիտներ լրի միաձուլված էր, ինչ էր քեզ համար սա։ Իհարկե անսպասելի էր, բայց նաև երբ որ դու առաջին հենց պատվավոր հորիզոնականն ես զբաղեցնում յուրաքանչյուր ոլորտում, կլինի սպորտ, մշակույթ, հա, կրթության ոլորտում ունեցած ձեռբերումներ նաև, երբ որ առաջին
դիտրոսակին ես դառնում առաջին հորիզոնականում, անպայման քո մեջ պարտավորվածություն ես զգում, որպեսզի էլ ավելի առաջ գնաս, այն նշեցիր, որ սա քեզ համար քո արածը այս մինչ այս ավելի քիչ է։ Ինչ տվեց քեզ եւ ինչ ունես անելու հետ այսու։ Այս դիտրոսից հետո, որտեվ գեղեցիկ թանգերի երկուստ էլ կրել եք ձեր գլխին, սա պարտավորեցնող է։ Այո, դե քանի որ ես հայ եմ եւ իմ մշակույթը ազնվական է եւ հոգեվոր եւ գալիս է դեռ շատ հին ժամանակներից, ես էլ ավելին պետք է անեմ, որպեսզի աշխարհին ցույց տամ, որ մենք ունենք մեր մշակույթը, որ մեզ չեն կարող ուղակի կոտրել։ Տեսեք, հիմա շատ մարդիկ փորձում են անընդհատ գողանալ մեզնից ու ասում են, որ դա մերն է, մենք հայերս չունենք մշակույթ։ Եվ մենք բոլորը սպարտավոր ենք մեր գործով ցույց տալու անենք ավելին, որ բոլորը տեսնեն ու իմանան, որ դա իրոք մերն է։ Մենք մեր մշակույթն ենք տարածում, զարգացնում, պահպանում, մենք պարտավոր ենք ուղղակի դա անել։ Եվ ասում, երբ այդ ժամանակ ես տալիս էի երթումը, ես պարտավորվեցի անել էլ ավելին, որպեսզի մշակույթը ներկայացնեմ յուրաքանչյուր երկրում։ Այսինքն հայկական մշակույթը մշտապես պետք է լինի բոլորիս հոգում, սրտում, կրենք այն։ Այո, առաջնային, այո, մենք միշտ երգում ենք օտար երկրյա ժողովուրդներից վերցված երգեր, բայց մենք մեր առաջնայինը պետք է տանենք առաջ, մենք մեր հայ երգերը, մեր հայ ստեղծագործությունները պետք է ցույց տանք բոլորին, որպեսզի բոլորն էլ իմանան։ Հայաստանից դուրս երբևէ կատարել ես մի երգ, հա, այսպես կոսա, թե՞ կուս կոմիտասից, հա, թե՞ կուս ձեր ընտրված մասնակցություն, թե՞ կուս ձեր ընտրած երգ, այսպես ասած, երգահանի ստեղծագործություն, պատմիր, որտեղ ես եղել, Սյուզաննա ջան։ Եղել եմ Բելարուսի Հանրապետությունում, Ռուսաստանի Դաշնությունում, Ղազախստանի Հանրապետությունում, Վրաստանի Հանրապետությունում, մասնակցել եմ շատ միջազգային եւ հանրապետական մրցույթ փառատոնների եւ զբաղեցել պատվավոր առաջին հորիզոնական, ինչպես նաեւ արժանացել եմ գլխավոր մրցանակի։ Եվ այնտեղ ճիշտ է գրված է, որ պետք է պարտադիր կատարվի համաշխարհային հիթ որևէ ստեղծագործություն, բայց մեզ համար միշտ առաջնային եղել է մեր հայ արվեստը ներկայացնել, որովհետև մենք հայ ենք եւ պարտավոր ենք ուղղակի մերը ներկայացնել, որովհետև օտարը չի կարող ոչ երգել հայերեն, ոչ մեր հայկականը ցուցադրել աշխարհին։ Եվ այդ ամենից դրթված միշտ մասնակցում ենք եւ մեր հայկականով մենք առաջ ենք գնում եւ հաղթանակ ենք պարգեւում Հայաստանի Հանրապետությանը։ Այո, իհարկե, դա բոլորիս պատմում է, երբ որ մի մարդ Հայաստան ներկայացնում է, Հայաստան դրոշի ներքո ներկայացնում է այլ երկրում, հա, Հայաստանը, սա ամբողջ ազգի պարծանքն է։ Շնորհակալություն այսպեսի բարձր կոչման արժանանալու համար ու նաեւ մեր Հայաստան անունը բարձր պահելու համար։ Թերևս մեր Տաթևիկի համբերությունը չչարաշահենք եւ հարցն ուղենք նրան, Տաթևիկ ջան, շնորհակալ ենք, որ համբերեցիք այս ընթացքում։ Խոսենք քո մրցանակից, երկրորդ հորիզոնականում դու ես ընտրվել, դու ես շահել, կխնդրենք պատմես ինչպես եւ ոնց ստացվեց այս ամենը քո կյանքում։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայասայի ողջ անձնակազմին եւ լսելով Սյուզաննային կուզեի ասել, որ համակարծիք եմ իր հետ եւ իրականում շատ մեծ աշխատանք է կատարվում Հայասայի շրջանակներում։ Կուզեի ասել, որ առհասարակ ես այնպիսին մարդ եմ, որ չեմ սիրում մասնակցել տարբեր մրցույթների, քանի որ կարծում եմ, որ յուրաքանչյուր կատարող ունի իր մեջ իր առանձնահատկությունները եւ յուրաքանչյուրը յուրովի է ներկայանում, բայց ինչով ինձ գրավեց Հայասան, որ նվիրված էր ազգային մշակույթի պահպանմանը եւ բնականաբար ես նույնպես ցանկացա ունենալ իմ մասնակցությունը։ Իմ 17 տարվա գործունեության ընթացքում մատներիս վրա կարող եմ հաշվել, թե քանի մրցույթների եմ մասնակցել եւ Հայաստան իմ կյանքում ունեցավ առանձնահատուկ դեր։ Կարող եմ ասել, որ այո, պետք է կատարենք երկու ստեղծագործություն, առաջինը Կոմիտասի գործերից որևէ մեկը, ես ընտրեցի Գարունան։ Ինչու Գարունան, որովհետև կարծում եմ, որ այդ գործը կա յուրաքանչյուր հայի սրտում, ես այդպես եմ կարծում, եւ այնքան անգամ այն մարդով Կոմիտասի գործերին ծանոթ չէ, միևնույն է, Գարունան հաստատ իրեն ծանոթ կլինի։ Եվ ընտրեցի հայ կոմպոզիտորի ստեղծագործություններից, լինելով Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի ջազ փոփ վոկալ բաժնի ուսանող, որոշեցի ընտրել Նարինե Զարիֆյանի կողմից գրված «Սերկա» ստեղծագործությունը, որը որ արդեն ինձ հոգի առազատ էր դարձել, եւ սիրով կատարեցի այդ գործը։ Ու այդպես լսումների փուլում արժանացա ժյուրի բոլոր անդամների կողմից բարձր գնահատականների, ու այդպես
ինքս էլ չէի սպասում, որ կհաղթեմ, որովհետև ես չէի գնացել մրցելու, իրականում ինձ կանչեց բեմը և այն, որ ես պետք է ազգայինը ներկայացնեի, դրա համար նախ շատ տաղանդաշատ երեխաների հետ ծանոթացա և ևս մեկ անգամ համոզվեցի, որ մեր հայազգը ունի շատ տաղանդավոր զավակներ, թե փոքրիկներ, թե պատանիներ, թե երիտասարդներ, և ես շատ ուրախ եմ դրա հետ կապված, կուզեի ասել, որ իրոք Հայաստան մեծ դեր խաղաց իմ կյանքում և շատ ուրախ եմ, որ ունեցել եմ իմ մասնակցությունը։ Հուսով ենք հետայստու դու ևս նորից կմասնակցես նման փառատոնների մրցույթների, որտեղ փառատոններն ու մրցույթները մեզ տալիս են և կատարելագործվելու, և երևալու, և նաև էլ ավելի աշխատելու, այսինքն պարտավորվածություն, որտեղ յուրաքանչյուր անգամ այսպիսի մրցանակները մարդուն տալիս են այնպիսի զգացմունք կամ շատ աշխատելու շնոր ու ձիրք, որտեղ դուք պետք է մշտապես աշխատեք, այլ ավելին անեք, քան անում եք մինչ այդ, որտեղ ինչպես նշեց Սուզաննան, իր համար սա կարծես թե մինչ այդ ոչինչ էր, իր արած աշխատանքը, երկը ու պետք է շատ կատարելագործվել այս ոլորտում, դու ևս երգում ես ու քո կատարումները մշտապես պետք է լինեն լավագույններից, չասեմ առաջինը միայն, որտեղ այսօր շատ հետաքրքիր ձայներ կան հա մեր երկրում, ինչպես նշեցիր, հա, որ ունենք շատ տաղանդաշատ երեխաներ, այդ տաղանդաշատ երեխաների նաև պետք է բացահայտել։ Իսկ ինչպես է կարծում Տաթևի ջան, մեր փոքրիկ, հա, մեզանից հետո եկող սերունդ, այսպես ասած, փոքրերը արդյոք այնքան տաղանդաշատ են, որ ևս պետք է նրանց բացահայտել ու կարողանալ ճիշտ փոխանցել մեր փորձը նրանց, որտեղ մենք մեր մեծերից ենք սովորել, նրանք էլ պետք է սովորեն նաև մեզանից։ Ունենալով վոկալի խումբ և դասավանդելով կարող եմ ասել, որ այո, մեր երեխաները իրոք կարող են ցույց տալ մեր հայկականը, և դա պարտավոր են անել, ինչպես նշեց Հուզաննան, կուզեի ասել, որ հայկականի պես ոչ մի ազգ չի կարող նմանվել հայկական մշակույթով, այն առանձնահատուկ է, ինչպես բոլոր ազգերինը, այնպես էլ հայկականը ունի իր առանձնահատկությունները, և մենք չպետք է թողենք, որ մեր մշակույթը խեղաթյուր են, և ինչպես Կոմիտասն է արել, ինչպես է նա, ինչ է նա արել, մաքրել է հայկականը և այդպես մատուցել է հայ ժողովրդին, և մենք դա պետք է պահպանենք և չպետք է թողնենք, որ այն փչացնեն, և դա շատ մեծ աշխատանք է, և կարծում եմ, որ մեր ուսերին մեծ պատասխանատվություն է դրած, որ մենք նույնպես կարողանանք հետագայում ինչու ոչ կրթել և ճիշտ սերունդ դաստիարակել, որպեսզի նրանք նույնպես տարբերեն լավը վատից, ճիշտը սխալից, և դա ոչ միայն երաժշտության մեջ, կարծում եմ։ Այո, միանշանակ պետք է մեր հայկականը պահպանել ու պրոպագանդել, որտեղ ամեն անգամ մենք մասնակցություն ենք ունենում, հա, մեր երկիրը մասնակցում է աշխարհի տարբեր երկրներում ու մշտապես պատվավոր հորիզոնականներ է բերում։ Մեր տաղավարից մշտապես մենք լուսաբանում ենք և հյուրերը մեր առաջին կամ երկրորդ հորիզոնականում են, կամ լավ, երրորդ հորիզոնականում շահել են մինչև երրորդ մրցանակներ, տարբեր ոլորտ սպորտ, մշակույթ, կրթություն, շահել են նաև Grand Prix մրցանակները, որը շատ էլի գովելի է ու սա բոլորիս պատիվն է, այսինքն մենք մեզանով պետք է ինձանից սկսած, ձեզանից սկսած, Հայասայից սկսած, այսպես ասած, յուրաքանչյուրս պետք է մեր մշակույթը պահպանենք, որտեղ այսօր Սյուզաննան իր խոսքի սկզբում նշեց, որ տարբեր ազգեր գալիս են ու ասում են սա մերն է, ասում են, որ ենթադրենք Լավաշը մերն է, Կոմիտասը մերն է, այս երաժշտությունը մերն է, բայց գողանալ ամեն երբ, ինչպես փորձենք պահպանել Սյուզաննա ջան քո տեսակետը, բացի հա այսպիսի միջոցառումների շնորհիվ, էլ ինչով կարող ենք նաև պահպանել մեր ազգային մշակույթը քո տեսակետը։ Մեր ազգային մշակույթը մենք ամեն երբ կարող ենք պահպանել, երբ մենք վստահ ենք մեր քայլերի և խոսքերի վրա, մեր պաշտպանությունը հենց արդեն գալիս է դարերի խորքից, մենք ունենք Կոմիտաս, մենք ունենք Արամ Խաչատրյան, մենք ունենք շատ անվանի գրողներ, կոմպոզիտորներ, արվեստի վաստակավոր գործիչներ ու դեմքեր, ովքեր արել են դեռ այն ժամանակից այն ամենը, ինչը որ մենք պետք է շարունակենք, մեզնից մնում է միայն շարունակել, բայց լրջորեն
դրա վրա տրամադրվելով եւ առաջ շարժվելով։ Եթե մենք ուղղակի ձեռքներս ցալած նստենք ու ասենք, այո, Կոմիտասը եղել է հայ, նա մաքրել է հայ երաշտությունը եւ ոչինչ չանենք, ոչ ոքից ցույց չտանք, դա կնշանակի, որ դրանք ուղղակի խոսքեր են։ Բայց երբ որ մենք մեր խոսքով ու գործով ցույց ենք տալիս բոլորին, որ այո, Կոմիտասն իրոք արել է դա, եւ մենք ներկայացնում ենք, այսինքն մենք ունենք ապացույց, մենք արդեն կարող ենք վստահ կերպով առաջ քայլել ու բոլորին ցույց տալ, որ դա մերն է։ Մենք ոչ ոքից չենք վերցնում, այդ իրենք են մեզնից վերցնում։ Իսկապես մեզանից վերցնում են եւ վերագրում իրենց։ Սրա մաս սա առանձին թեմա է, մեծ ծավալուն թեմա է, մեր եթերաժամը չի բավականացնի, որպեսզի այդ մասին խոսենք։ Այ պետք է նաեւ դպրոցներից ու մանկապարտեզներից հիմքը սկսել, ինչպես նշեց Տաթևիկը, դուք դասավանդում եք հա վոկալ։ Այո։ Վոկալի դասընթացներ եք տալիս, այ հենց այստեղից պետք է նաեւ սկսեն աշակերտներից։ Պետք է ճիշտ մշակութային դաստիարակությունը դնել յուրաքանչյուր մանուկի հոգում, որ նա հասկանա, որ ես եթե իմ գործունեությունը ծավալում եմ մշակութում եւ արվեստի ոլորտում, ես պետք է իրոք դա այդպես անեմ, շատ ճիշտ ու գրագետ կերպով շարժվեմ առաջ։ Այսօր ունենք շատ երեխաներ, ներողություն։ Այսօր ունենք շատ երեխաներ, ովքեր երգում են, բայց առանց հասկանալ, թե ինչի մասին են երգում, թե դա ինչին են վերաբերում, այսինքն առանց այդ ճիշտ դաստիարակության դրան սխալ մատուցման արդյունքն է կարծում չեն բացատրել, թե ով է եղել տվյալ երկը։ Դա եւ գալիս է մասնագետի աշխատանքից եւ գալիս է նաեւ երեխայի դրամատրվածությունից, թե սա գլոբալ հարց է, սա մասնագետների խնդիր է, որը պետք է շտկվի։ Ես ուզում եի ասել, որ անկախ նրանից, որ ենթադրենք իմ խումբը էստրադային վոկալի խումբ է, եւ այո, քանի որ երեխաները հայ են եւ անկախ նրանից, որ ես ռուս երեխաների հետ եմ աշխատել, միևնույնն է, ես ասել եմ, եթե դուք գտնվում եք Հայաստանում, դուք պետք է ճանոթ լինեք նաեւ հայկական մշակույթին անպայման, որովհետեւ ի վերջո դուք եկել եք ուրիշ երկիր եւ դուք այստեղի մշակույթին նույնպես պետք է ճանոթ լինեք։ Եվ դա ինչ է նշանակում, որ մենք իրոք պարտավոր ենք այլազգի մարդկանց նույնպես ցույց տալ մեր ազգայինը, եւ անկախ նրանից, որ էստրադային երգի խումբ է, դա էական չի, որովհետեւ երեխան պետք է հասկանա նախ իր ակունքները որտեղից են, իր պապերը ովքեր են եղել, եւ եթե նա երգում է, նա պարտավոր է իմանալ հայ կոմպոզիտորների ստեղծագործություններից գոնե մինիմումը, եթե նա չի ուզում շարունակել այդ մասնագիտությամբ, միևնույն է, նա պետք է իմանա մեր ինչու ոչ հենց Կոմիտասին, պետք է Կոմիտասից սկսել, ես հենց այդպես եմ կարծում։ Այո, միանշանակ Կոմիտասը այն լավագույններից է, հենց հիմքն է կարծես թե, որ հավաքել է ու այսօր մեզ է փոխանցվել։ Սա այս ամենը հենց այնպես ինքնանպատակ չէ։ Բնականաբար ունեցել ենք աշուղներ, հայ աշուղներ, բայց աշուղական արվեստի ինչով է տարբերվում, որ այն միախառնված է այլ ազգերի գործերով նույնպես, եւ դա մաքուր հայկական չենք կարող համարել, որովհետեւ աշուղները ստեղծագործել են տարբեր լեզուներով, տարբեր ազգերի համար։ Այո, օրինակ Սայատնովան, չէ, ադրբեջանցիների, հայերի, վրացիների համար 3 լեզվով գրել է գործեր։ Իսկ Կոմիտասը մաքրել է այդ ամբողջը եւ ցույց է տվել, որն է հայկականը։ Եվ դրա համար էլ Հայասայում կարծում եմ, որ ամենակարևոր պատճառը դա է, որ պետք էր մի գործը ներկայացնել Կոմիտասի ստեղծագործություններից։ Այո, շատ ճիշտ է դրված ժյուրի եւ իհարկե ամբողջ այս կազմակերպիչների կողմից, որ անպայման Կոմիտասից գոնե մեկ գործ, սա հենց ազգապահպանության կարևորագույն նախապայմանն է, ինձ թվում է։ Իսկ կարող եք ասել մրցանակակիրների, Սյուզաննա ջան, ովքեր են մրցանակակիրները, թերևս արդեն նշեցինք, որ շատ ու շատ ներկայացված են մշակույթի ոլորտից, հա, մեկ այլ ոլորտից, այսպես կոչված, շատ ու շատ հետաքրքիր ու բազմատաղան, բազմաշնոր զավակներ։ Մասնակիցները շատ-շատ են եղել, հստակ նշել չեմ կարող, քան տարեկանից են եղել ամենափոքրիկ մասնակիցները, բայց անգամ ամենափոքրիկ մասնակիցները, երբ որ կանգնում էին բեմարթակին եւ երգում էին հայկական որևէ ստեղծագործություն, երբ դու կողքից ուղակի նայում ես ու լսում ես այդ փոքրիկ մանուկներին, ովքեր դեռ շատ փոքրիկ են, 5 կամ 6 տարեկան, ու նրանք երգում են հայերեն որևէ ստեղծագործություն, դու արդեն տեսնում ես, որ ձեր մշակույթը դեռ չի կորել, այս փոքրիկ մանուկների հոգում դեռ կա այդ հայ մշակույթ կոչվածը, եւ դու հասկանում ես, որ
դեռ այս տարիքում դու քիչ բան ես արել եւ պետք է շարժվես առաջ ու դու պետք է պարտավորված լինես, որ այնքան գրագետ ու ճիշտ պետք է սովորես եւ կարողանաս քո կրթությունը ցուցաբերել փոքրիկների նկատմամբ, որ նրանք էլ մեր հաջորդ սերունդը դառնան եւ մենք կարողանանք ուղղակի վստահ լինել, այսինքն մենք մեր մշակույթը պետք է թողենք վստահելի մարդկանց ձեռքում։ Եվ օգտվելով առիթից, ես ուզում եմ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել Հայաստան համահայկական մրցույթ փառատոնի ողջ անձնակազմին, պրոֆեսիոնալ ժյուրի անձնակազմին, երաժշտական պրոդյուսեր Արփինե Հովանիսյանին, գլխավոր պրոդյուսեր Հարություն Հակոբյանին, ժյուրի նախագահ Կարլ Մանուկյանին եւ բոլոր-բոլորին, ովքեր որ ունեցել են իրենց կարևորագույն դերը մեր ընտրության հարցում, յուրաքանչյուր մասնակիցների հարցում, տվել են իրենց կարևորագույն խորհուրդները, այն ուղումները, որոնք որ հետագայում բոլորի համար շատ մեծ արժեք են ունենալու եւ հանդիսանալու։ Եվ կուզենայի, որ այսպիսի ազգանվեր նախագծերը շատ լինեն, որովհետեւ մեր մշակույթին դա իրոք պետք է։ Եվ խորհուրդ եմ տալիս բոլորին, եւս մեկ անգամ շատ մարտական կերպով տրամադրվել եւ քայլել առաջ։ Եթե դու վստահ ես քո ուժերի վրա, դու միանշանակ պետք է մասնակցես եւ հաղթես, ինչպես որ արել ենք ես, Տաթևը եւ մյուս հայաստանները։ Այո, շնորհավորում ենք եւս մեկ անգամ, նախումացում նորանոր հաջողություններ, թող այսպիսի առիթները շատ լինեն, որպեսզի դուք ձեր կատարածից նաև գոհ լինեք, ինքնաբավ լինեք, որտեվ դուք երբ որ կատարում եք, հա, երգ կամ չգիտեմ ասմունք կլինի, այնտեղ նկարչություն կլինի, հա, մեկ ուրիշը նկարում է, ինքը ուզում է, որ անպայման գնահատված լինի, իսկ գնահատված լինելը էլ ավելի պարտավորեսնող ու հաճելի զգացում բոլորիս կյանքում։ Այո։ Ուսանք հաջորդ տարիներին եւս Հայաստանը կշարունակի իր գործը էլ ավելի մեծ պատվով ու բարձր կոչումով, որտեվ իր առջև դրված խնդիրը նաև երթում է ու պետք է այդ երթմանը լինել հավատարիմ։ Այո։ Շնորհակալ ենք ձեզ։ Ձեզ նույնպես։ Ձեր ձեր թագերի համար ենք նաև շնորհավորում, որտեվ սա կարևոր էր ու թող լինի շարունակական։ Շնորհակալություն։ Ձեր թագերն ավելանան ու մրցանակներն ավելանան ձեր կյանքում, ինչքան էլ մեր Տաթևիկը չի սիրում մասնակցել, բայց տեսնում եք, որ մասնակցությունը բերում է նաև հաճելի զգացողությունների։ Շնորհակալ ենք ձեզ, ձեր գործերին հաջողություն եւ ձեր ձայնը թող լինի անսպառ։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք ձեզ, հարգելի հեռուստատեսող, հիշեցնենք, որ մեր հյուրերն էին գեղեցկուհիները, Հայաստա ազգային ժառանգության մշակութային պահպան միության Հայաստա ազգային մշակութային պահպանման համահայկական մրցույթ փառատոնի առաջին հայասատիտ խոսակիր Սյուզան Նախաչատրյանը եւ երկրորդ հայասատիտ խոսակիր Տաթևիկ Ենգիբարյանը։ Մենք մշտապես այո, մեր պետք է պահպանենք մեր ազգային մշակույթը, սա մերն է, մեզանից ոչ ոք չի կարող գողանալ ու սա մեր բոլորի խնդիրն է, բոլոր ժամանակների խնդիրն է պահպանել հայ մշակույթը հավուր պատշաճի։ Այս պայն առաջարկում եմ դիտել տեսաոլովակ եւս մեկ անգամ վայելել լավ երաժշտություն, որից հետո վերադառնանք շարունակելու մեր աշխատանքը բարի լույսի տաղավարից։ Շարունակում ենք մեր աշխատանքը բարի լույսի տաղավարից, հարգելի հեռուստադիտող, այսօր հուլիսի 12-ն է եւ սիրով շնորհավորում ենք բոլոր հոբելյաններին, ովքեր ծնվել են հենց այսօրը, եղեք առողջ, եղեք երջանիկ, թող իսկապես լինի խաղաղություն ու դուք լինեք լիարժեք ձեր կյանքում, թող ձեր ծննդյան տոները մշտապես լինեն այսպիսի ուրախ օրով։ Եվ առանձնացված ծննդյան տոներից սիրով ընթերցում եմ ձեզ համար 1950 թվականի հուլիսի 12-ին Երևանում է ծնվել հայ հաղորդավար, դերասան, թարգմանիչ, ասմունքող, Հայաստանի Հանրապետության վաստակավոր լրագրող Սարգիս Նաջարյանը, ավարտել է Երևանի Վահան Տերյանի անվան միջնակարգ դպրոցը, 1967-ից 73 թվականներին սովորել է Վալեր Բրյուսովի անվան Օտար լեզուների ինստիտուտի Անգլիա բանասիրական ֆակուլտետում եւ Մոսկվայի արվեստի համալսարանի թատերական ֆակուլտետի դերասանի վարպետության հերակա բաժնում։ 1971 թվականին մասնակցել է հաղորդավարների մրցույթի եւ ընդունվել հեռուստարադիո Պետկոմ։ 1973 թվականին Մոսկվայի կենտրոնական ռադիո հեռուստատեսության կից ստուդիայում անցել է խոսքարվեստի դասընթացներ, որից հետո հրավիրվել է Հայաստանի հայկական հեռուստատեսություն եւ վարել համայնապատկեր կինոյի աշխարհում, լինում է չի լինում,
մարդի և օրենքը և այլ հաղորդաշարեր։ Աշխատել է նաև ռադիոյին որպես ծրագրերի հաղորդավար խմբագիր։ Երկար տարիներ մասնակցել է Հայ Ֆիլմ կինոստուդիայի ֆիլմերի կրկնօրինակման թարգմանչական և խմբագրական աշխատանքներին, եղել է բազմաթիվ տոնակատարությունների Հայ Ֆիլհարմոնիայի կազմակերպած համերգների հանդիսավար։ 1973-ից 78 թվականներին Արարատի շրջանի փոքր Վեդի գյուղի միջնակարգ դպրոցում դասավանդել է հայոց լեզու և անգլերեն։ 1984 թվականից Հայաստանի թատերական գործիչների միության անդամ է։ 1990-ից 97 թվականներին եղել է Դավիթ Անախտ համալսարանի ժուռնալիստիկայի ֆակուլտետի դեկանը և դասախոս։ 1993 թվականին նկարանվել է Արամ Խաչատրյան հեռուստաֆիլմում։ 2002-ից 2008 թվականներին եղել է Մոնթե Մելքոնյան համալսարանի ավագ դասախոս և դասաժամերի ունեցել Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի Պատմության ինստիտուտի ասպիրանտների վերապատրաստման դասընթացում։ 2002 թվականին հոգևոր աշխարհում մատուցած ծառայությունների համար արժանացել է ամենայն հայոց կաթողիկոսի շնորհակալագրին, իսկ 93 թվականին Վազգեն Ա. Վեհապարի արծաթե մեդալին։ 2005 թվականին ճանաչվել է տարվա լավագույն ռադիոհաղորդավար, պատրաստել է բազմաթիվ ռադիո և հեռուստահաղորդումներ, ֆիլմաշարեր, իր ընթերցմամբ թողարկվել են բազմաթիվ հեքիաթներ, ձայնասկավառակներ և տեսաերիզներ։ Վարել է Հայաստանի Հանրային Հեռուստաընկերության «Կարոտ» հաղորդաշարը։ 2009 թվականին թողարկել է Գրիգոր Նարեկացու «Մատյան ողբերգության» պոեմի «Պարուր Սևակի», Հովհաննես Թումանյանի, Համո Սահյանի, Վահան Տերյանի երկերի ձայներիզները։ 2006 թվականին արժանացել է Հայաստանի վաստակավոր լրագրողի կոչման։ Շնորհավորում ենք Մեծային, հա, և այսօր նա դառնում է 74 տարեկան, նրան մաղթում ենք ստեղծագործական նոր աշխատանքներ ու վերելքներ։ Եվ այսօր հայ բանաստեղծ արձակագիր, թատերագիր, հրապարակագիր և թարգմանիչ, հասարակական գործիչ Նայիրի Եղիազարի Զարյանի կամ Հայաստան Եղիազարյանի հիշատակի օրն է։ Ծնվել է 1900 թվականի դեկտեմբերի 31-ին Արևմտյան Հայաստանի Վանի նահանգի Խառակոնիս գյուղում։ Ծանր է եղել նրա մանկությունը, իր մանկությունը և պատանեկությունը Զարյանը նկարագրել է երկրորդ կյանք հուշագրության մեջ։ Եղել է աղքատ ընտանիքի զավակ, գյուղում սիրված եղել իբրև Խառակոնիսի ամենաընդունակ երեխաներից մեկը։ Ծնողները շուտ են մահացել Հայաստանի և քրոջը թողնելով հորաքրոջ հույսին։ Ցեղասպանության տարիներին տեղահանել է նաև Խառակոնիսը, քրոջը հասել է Արևելյան Հայաստան, այստեղ կորցրել քրոջը։ 15 թվականին թուրքական յաթաղանից հալածված հազարավոր հայրենակիցների հետ միասին Զարյանը գաղթում է Արևելյան Հայաստան, ապաստան է գտնում Երևանի և Դիլիջանի որբանոսներում։ Որբանոսներում նա մնում է մինչև 1921 թվականը և այնտեղ էլ ստանում միջնակարգ կրթություն։ Այստեղ մտերմացել է ապագա հայտնի գրող Գուրգեն Մահարու հետ, ով այդ տարիներին դեռ Գուրգեն Աճեմյան էր։ Հետո երկու ընկերները ծանոթացել են Եղիշե Չարենցի հետ, որը որբանոցի դաստիարակն էր։ Որբանոցի վերջին տարիներից սկսած Զարյանի ամբողջ կյանքը կապված է եղել հայ գրականությանը։ Ավարտել է Երևանի թեմական դպրոցը, 1927 թվականին Երևանի պետական համալսարանի պատմագրական ֆակուլտետը, 1933 թվականին Լենինգրադի արվեստագիտության պետական ակադեմիայի գրական բաժնի ասպիրանտուրան, մահացել է 1969 թվականի այսօրը հուլիսի 11-ին։ Խունկ ու խնկարկում Նայիրի Զարյանի շիրիմին։ Եվ իհարկե այս պահին հետաքրքիր փաստեր Edge-ն է, և սիրով ձեզ ներկայացնում ենք Կովկասի ամենամեծ և ամենագեղեցիկ բուսաբանական այգիներից մեկի, Բաթումիի բուսաբանական այգու մասին պատմող ամենահետաքրքիր և ուշագրավ տեսանյութը։ Եթե կյանքում գոնե մեկ անգամ եղել եք կամ նոր եք պատրաստվում այցելել Հարևան Վրաստանի Հանրապետություն, ապա Բաթումի քաղաք անպայման պետք է այցելեք և տեսնեք այնտեղի հրաշներից մեկը՝ Բաթումիի բուսաբանական այգին, որն աշխարհի ամենամեծ բուսաբանական այգիներից մեկն է, որտեղ հավաքված են բույսերի ամենագեղեցիկ և եզակի տեսակները։ Այն հիմնադրվել է 1880 թվականին ռուս գիտնական Անդրեյ Կրասնովի կողմից, իսկ այցելուների համար բաց է եղել 1912 թվականից սկսած։ Այս այգին ստեղծվել է Սեմիրամիդայի հայտնի այգու սկզբունքով և աստիճաններով իջնում է մինչև Սև ծովի ափը։ Ամենավերևում աճում են հիմալայան եզակի բույսերը՝ կիպարիս, բարբարիս և այլն։ Ամենաներքևում աճում են միջերկրածովյան բույսերը՝ արմավենի, հաճարի, դափնի և այլն։ Իսկ մեջտեղում նորզելանդական, ավստրալական, հյուսիսամերիկյան բույսերը, ինչպես նաև ճապոնական այգին, մեքսիկական և մերձարևադարձային բույսերը։
Բաթումի բուսաբանական այգին հիանալի վայր է Վրաստանում, որը գտնվում է Բաթումի քաղաքում, Սև ծովի ափին։ Այն Կովկասի ամենամեծ և ամենագեղեցիկ բուսաբանական այգիներից մեկն է, և այցելուներին հնարավորություն է տալիս ուսումնասիրել բազմազան բուսական աշխարհը և գեղեցիկ այգիները։ Բուսաբանական այգին զբաղեցնում է մոտավորապես 108 հեկտար տարածք, որտեղ ապրում են ավելի քան 5000 տարբեր բուսատեսակներ։ Այստեղ դուք կարող եք բացահայտել էկզոտիկ բույսեր և ծառեր աշխարհի տարբեր շրջաններից, այդ թվում Կովկասից, Չինաստանից, Ճապոնիայից, Հյուսիսային Ամերիկայից և այլ վայրերից։ Բուսաբանական այգին բաղկացած է մի քանի տարբեր այգիներից, իրենց թեմաներով և բույսերով։ Օրինակ, կա վարդերի այգի, ձմեռային բույսերի այգի, Կովկասյան այգի, արմավենու այգի, կանաչ բույսերի այգի և շատ ավելին։ Յուրաքանչյուր այգի առաջարկում է յուրահատուկ տեսարաններ և բույսեր։ Այգին գտնվում է բարձր սարալանջին, որը բացում է հիանալի համայնապատկերային տեսարաններ դեպի Բաթումի քաղաքը և Սև ծովը։ Այցելուները կարող են վայելել գեղատեսիլ տեսարանները և հիանալի լուսանկարներ անել։ Բուսաբանական այգին ունի մի քանի արշավային արահետներ, որոնք այցելուներին թույլ են տալիս ուսումնասիրել տարբեր այգիներ և բույսեր։ Արահետներն անցնում են տարբեր տարածներով և թույլ են տալիս այցելուներին ավելի մոտիկից ծանոթանալ բուսաբանական այգու բազմազան բուսական աշխարհին։ Բուսաբանական այգին առաջարկում է նաև կրթական ծրագրեր, շրջագայություններ և դասախոսություններ, որոնք այցելուներին թույլ են տալիս ավելին իմանալ բույսերի և բնության մասին և արժեքավոր գիտելիքներ ձեռք բերել բուսաբանության ոլորտում։ Բաթումիի բուսաբանական այգին հիանալի վայր է ժամանակ անցկացնելու և բնության գեղեցկությունը բացահայտելու համար։ Այն իդեալական վայր է բնության սիրահարների, այգեպանների և ընտանեկան հանգստացողների համար։ 19-րդ դարի սկզբին այն բաղկացած էր 9 ֆլորիստական բաժիններից՝ Անդրկովկասի խոնավ մերձարևադարձային, նորզելանդական, ավստրալիական, հիմալայան, արևելաասիական, հյուսիսամերիկյան, հարավամերիկյան, մեքսիկական և միջերկրական։ Բնական բույսերի հավաքածուն կազմում է ավելի քան 5000 բուսատեսակ, այդ թվում մոտ 2000 տեսակ ծառեր և թփեր։ Բուսաբանական այգում գործում են 5 գիտական բաժիններ՝ բուսական ներածություն, ծաղկաբուծություն և դեկորատիվ այգեգործություն, տրոպիկական բույսերի սելեկցիա, բույսերի բնախոսություն և բիոքիմիա։ Այսօր Բաթումին համարվում է Վրաստանի տնտեսական և տուրիստական ամենամեծ ու կարևոր կենտրոնը, այն հայտնի է պատմական քաղաքի կենտրոնով և ժամանակակից տուրիստական համայնքի երկնաքերիներով։ Այն պետք է տեսնել գոնե մեկ անգամ և բնության է լինել ներդաշնակ։ Դե, քանի որ մենք մեր եթերից խոսել ենք Հայաստանի Երևանի բուսաբանական այգու մասին և անմասն չկարողացանք անցնել նաև Բաթումի բուսաբանական այգու կողքով և իհարկե պատրաստել նրա մասին հետաքրքիր տեսանյութ, անպայման պետք է այցելել յուրաքանչյուր անգամ, հա, և նախ Հայաստանի տեսարժան վայրերն ու պատմում շոգթային կոթողները պետք է բացահայտենք, հետո նոր անցնենք մեր հարևանպետություններին ու երկրներին։ Եվ բարելույսի ավարտին չենք մոռանում նաև օրվա աֆորիզմը. Կարողանալ հաճույք ստանալ ապրած կյանքից նշանակում է ապրել երկու անգամ։ Թող ձեր կյանքը մշտապես լինի հաճելի և դուք կարողանաք հաճույք քաղել ամեն մի վայրկյանից, ձեր կյանքն ապրեք լիարժեք ու ներդաշնակ կյանքով։ Այսօր հուլիսի 12-ն է, օրը ուրբաթ, ես Երվան Մարեյանն եմ, սիրով աշխատեցի ձեզ համար, մենք հանդիպենք հաջորդ շաբաթ 2-7 օրը նույն ժամին 10:00-ին։ Շնորհակալ ենք ձեզ, որ անխախտ հետևում եք մեր աշխատանքներին։ Շնորհակալություն ձեզ, մնացեք բարյավ, մնացեք հաղորդությամբ, թող հանգստյան օրերը ձեզ համար լինեն էլ ավելի խելահեղ ու խելացնոր։ Հաջողություն ձեզ։